Սուրեն Պապիկյանն ու տեղակալները առավոտից փակ քննարկման էին խորհրդարանում։ 3 ժամ տևեց հանդիպումը, հետո պաշտպանության նախարարը որոշեց հեռանալ փորձելով շրջանցել լրագրողների հարցերը։ Հրաման կա՞ չկրակելու։ Ոչ, չկրակելու հրաման չկա։ Նախարարն այդպես էլ չպատասխանեց գլխավոր հարցին՝ Ադրբեջանի պահանջած 4 գյուղերը հանձնվելու են թե ոչ։ Այդ գյուղերից նաև դոտն է հետ քաշվելու։ Ճանապարհը այսքան գնացեք լիֆտը փակել։ Վերելակի դռները ոչ մի կերպ չփակվեցին, Պապիկյանը ստիպված ոտքով իջավաստիճաններով։ 3 վարչապետը բոլոր հարցերին պատասխանել է։ Լրագրողների հարցերին պատասխանելու մտադրություն չուներ նաև պաշտպանության փոխնախարարը։ Նա էլ նույնը կրկնեց՝ 4 գյուղերի պատասխանը վարչապետը ասուլիսում է տվել։ Իսկ ինչու էր պաշտպանական գերատեսչության ղեկավարությունն ազգային ժողով եկել։ Ես նկատեցի, որ բոլոր փոխումներ ունենում է։ Մի մասի մասին հնարավոր է դուք տեղեկանում եք, մի մասի մասին ոչ։ Անվտանգային հարցերի մասին հարցը փորձի աման կա 4 գյուղերից։ Պարոն Սարգսյան, եթե Ալիևը ուզենա ներողություն, եթե Ալիևը ուզենա ուժով խլել, օրինակ Տավուշի մարտից որոշ տարածներ, մեր զորքերը կդիմակային դրան, թե թույլ կտան, որ Ալիևը վերցնի դրանք։ Ինչ հրաման կա։ Մենք վերաբերում են օրենքներին, օրենքների նախագծերին, մեր հետագա անելիքներին եւ այդպես տանը։ Տարածքային նոր կորուստների հարցին հանգամանալից պատասխան տվեց Գագիկ Մելքոնյանը։ Վարչապետը բառացի ասեց, այն գյուղերը, որոնք իրանք տվում են, Հայաստանի տարածքից մեջ չի։ Հիմա ինչ պիտի անի Հայաստանը։ Մի րոպե, եթե տարածքի մեջ չեն, ուրեմն մերը չեն։ Ինչ պիտի անի Հայաստանը։ Հիմա դուք ասում եք, եթե մեր տարածքի իսկ ինչու են դեպքում Հայաստանը պահանջում, օրինակ գյուղերը, եթե մերը չեն, ասեմ, քննարկում են, չէ՞, ամինչը քննարկման մեջ է։ Դու շատ շուտ եք վրազում։ Պատգամավորը վստահեցրեց, մեր զորքերը որտեղ կանգնած են, այնտեղ են մնալու։ Ինչ վերաբերում է Արծվաշենին, քննարկումների արդյունքում կորոշվի, թե այդ տարածքը որի հետ պետք է փոխանակվի։ Նույնը Տիգրանաշենի հատվածն է, չէ՞, որ էլի նորից անցնում է իրանց տարածքով անցնում։ Նախքին տարածքով Տիգրանաշենի մասին է խոսքը։ Հիմի քննարկումներ է գնում Արծվաշենի հետ, ինչ կարելի է փոխել, ինչ պետք է չփոխենք։ Իշխող ուժի պատգամավորը պնդում է, Գորիս կապան մայրուղին ռուսներն են հանձնել։ Ռուսական զորքը ադրբեջանական զորքի հետ պահում էր այդ սահմանը, ու մի օր էլ փակեց, անձնեց ադրբեջանցիներին, ոնց որ Լաչինի միջանցքը։ Մելքոնյանը լրագրողներին խորհուրդ տվեց չշտապել, գործընթացներն արգելում են։ Մենք ոչ մի բան չենք հանձնել, դուխները տեղը պահեք, Արցախը դուք եք հանձնել։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։